Այս նոր տարում շահիր 5 բնակարան եւ 500 iPhone։ Օրը 1 անգամ պատիրանիվն անվճար։ Տկին Պետրոսյան, ձեր ելույթում մտահոգություն, այսպես ասած, հայտնեցիք, որ քայլերի ավելի հասցեականության անհրաժեշտություն եք տեսնում։ Մի քիչ փակագծերը ավելի կբացեք, ինչպես եք դա պատկերացնում։ Գիտեք, երբ որ երկրիցդ մաս տանում են, էլ չես մտածում ոչ մի բանի մասին։ Փորձում ես գտնել համախոհների, փորձում ես դուրս գալ փողոց։ Երբ որ երեքի առաջին օրը կոնկրետ եղավ հաթերքի շրջանի այդ երկու գյուղերի հանձնման մասին այդ շարունակական աղաղակող ամեն կայքեջից հնչող եւ տպվող այդ նյութերը, դա ուղղակի հավասարը կշռությունից հանում է մարդուն։ Եվ ես երբ որ անօգնական ու չգիտեմ ում հետ խոսել, ինչպես դուրս գանք, ուր դուրս գանք, բողոքը մեր հայտնենք, որպես այս երկրի քաղաքացիներ, ու ոչինչ չես կարողանում, դա այդ ամլությունը ինձ սպանում է ուղղակի։ Ես քայլեր եմ ուզում, ես չգիտեմ ինչ անել, դրա համար կան մարդիկ, որոնք որ ունեն փորձություն, ունեն իմաստնություն, դրա համար էլ հարցը բարձրաձայնվեց այսօր այդ հարցը։ Ինչպես եք տեսնում ելքը։ Նիկոլ Փաշինյանը ներկայացնում է ռազմավարական ծրագրեր, մեղավորներ փնտրելու որսը, չի ավարտվում նրա, ի՞նչ անի։ Ես չգիտեմ ես ինչ պիտի անեմ, բայց ես հստակ գիտեմ ինչ պիտի անի ինքը։ Պետք է գնա եւ պետք է պատասխան տա բոլոր այս արհավիրքների համար, զոհված երեխեքի համար, հանձնած հողերի համար եւ դավաճանության համար։ Տիկին Պետրոսյան, նրա հետ դուք մի ընթացք կամ գուցե մի քանի ընթացք եղել եք խորհրդարանում։ Մտածում եք, որ Նիկոլ Փաշինյանը ունակ է նման հաստատուց ստորագրելու։ Գիտեք, նման տմարտությունների մասին մտածելու համար մարդ պետք է ինքը կարողանա ընդունակ լինի նման քայլեր անելու, չէ՞, իհարկե։ Ինչպես ես կարող եի մտածել։ Ինչպես ես կարող եի մտածել, որ սրտացավ երիտներ ունեցող այս երիտասարդը, որը բարձրաձայնում է ինչ որ հարցեր, որոնք որ մենք ոին չգիտենք, որ դրանք հորինված են կամ դրանք ուղղակի մանիպուլատիվ հնարքներ են շատ-շատերը։ Խնդիրներ կային, որոնց մասին բարձրաձայնվում էր։ Խնդիրներ կային, որ մենք ինքներս մեր կուսակցության մեջ բանավիճում էինք, չէինք համաձայնում, այդպես է առողջ մտնելորդը, ոչ թե այսօր այն ինչ որ կատարում է իր մոտ իր ֆրակցիայում ստերկամտություն եւ ինքը այդպես դիժորական փայտը կվերցրել է եւ որևէ մեկը չի ընդդիմանում։ Ես չեմ լսել այդ մասին։ Ես ուզում եմ լսել, ես ուզում եմ հասկանալ, որ այնտեղ քաղաքացու պոզիցիա ունեցող մեկը կա։ Ես դեռ դա չեմ տեսնում։ Ես չէի կարող մտածել, որ այդ մտահոգված երկրի խնդիրներով մտահոգված երիտասարդի ստեղծած կերպարի տակ հրեշը ապրում։ Ես չէի կարող դա պատկերացնել։ Որտեվ իմ չափանիշներով այդ շենքում հայտնվում են մարդիկ, որոնք որ սիրում են երկիրը, եւ իմ չափանիշներով այդ շենքում չեն կարող հայտնվել մարդիկ, որոնք պատրաստ են կործանելու, դավաճանելու, մասնատելու, ապելություն սերմանելու։ Ես դա չեմ հասկանում, ինչպես կարող էի կանխած գալ, որ նման բան է սպասվում։ Գիտեք, այդ ապելության մթնոլորտի դեմ ինչպես պետք է առնենք։ Դուք էլ երևի նկատել եք, որ դամոկլյան սրիպես կախված է բոլորիս գլխից։ Նկատել եմ, որն է, ես դա իմ կաշվի վրա եմ զգում։ Այսինքն, այն ինչ որ համացանցում է, դա առանձնապես շատ լուրջ վերաբերել չի կարելի, որովհետև այնտեղ ֆեյքերը ակնհայտ են արդեն, թե տերմինոլոգիայով, թե նույն տարբեր նկարներով, այնքան են հիմար եւ այնքան են ալարկոտ, բայց լավ գումար աշխատելու ձեւը գտել են, որ նույն նկարներով նույն տեքստերը այսպես copy-paste են անում, դա անլուրջ թեմա է դա։ Փողոցել է դուրս եկել։ Դե հա, փողոցել է դուրս եկել, շատ չէ։ Այսօր ես մի շատ հետաքրքիր տեսարանի ներկա եղա, երբ մի տիկին ինձ մտել էի մթերային խանութ գնումներ անելու, նախքան էստեղ գալը, եւ մի տիկին սկսեց հրապարակավ գորգրալ, հայոյել ամենավերջին բաներով, թե ինչ գործ ունի այս խանութում դավաճանը, հողատու դավաճանը, ինչ գործ ունի այստեղ։ Այդպես։ Տիկին Պետրոսյան, դուք բանակի խնդիրները միշտ բարձրաձայնող, քաջածանող պատգամավորներից էի եւ հիմա էլ Հայաստանի Հանրապետության քաղաքացիք մշակույթի գործիչ եք։ Բանակին այդքան տարբեր տեսակի մեղադրանքներ հնչեցնել, պիտակներ կպցնել, ուր է տանելու մեզ։ Դե ուր որ պետք էր տարավ, ունենք այսօր բանակ։
Ունենք այսօր բանակ։ Կա։ Թշնամին պիտի որոշի բարձրաձայն այդպես գոչերանի, որ այս տարածքը տաժամից ազատում եք ու մեր տղերքը չպատասխանեն, բայց մենք այդ տղերքն ենք ունեցել։ Մենք այդ բանակն ենք ձեզը թլպատել բոլորին։ Ինչ ատելություն ունի կայացած արի իսկական հայ տղամարդու տեսակետի, այդ ինչ ատելություն, այդ ինչ կոմպլեքս է, պետք է ճշտել։ Հոգեբանները դրա վրա էլ կարող են աշխատել։